Ժողովուրդ ջան, հուսով եմ լավ եք։ Մենք ձեզ շատ լավ ենք։ Այո։ Գիտեմ երևի տեսած կլինեք։ Տարատեսակ, կարմիր բերետավոր, մարդանման սուբյեկտների, բայց արդյոք դա մեր տրամադրությունը դիտում է։ Ոչ։ Կամ արդյոք դրանից մեր պայքարելու ցանկությունը պակասում է։ Միայն ավելանում է։ Ասեմ ավելին, մեր ֆիզիկականն էլ է տեղը։ Իրականում մասնագիտական, իրավական, գնահատական բերետի գործողությունների վստահ տրվելու է։ Չեմ կարծում ինքը դրանից բավականություն է ստանալու, բայց հնարավոր է եւ ստանալու է։ Բայց ինչ ենք մենք պայմանավորվել ի սկզբանե։ Սիրելի ընկերներ, ինչ ենք պայմանավորվել ի սկզբանե։ Որ սա պայքար է։ Հետևաբար ինչ ենք ասում։ Պայքար! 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 Գնում ենք առաջ, Ժորժ ջան, հարաբերական 3-րդ մասնաշենքի մոտ, մինչև վեր։ Մինչև վեր։ Եկեք կշփվենք, բերետներ կտենանք իրար հետ, ի՞նչ պատճառով։